Երբ որ մեծ Բրիտանիայի արտգործ նախարարությունը ազատագրվել է, այսինքն ասում են, որ այդքան ժամանակ այնտեղ հայերը օկուպանտի կարգավիճակ են ունեցել, եւ ալևը այլ ընտանք չունեցել, քան իր հող ազատագրել։ Իրենք էլ ինչքանով կարողացել են օգնել, այդ թվում նաեւ ձեր նշած Արմեն Սարգսյանով, որը պատերազմի ժամանակ օրերին ամեն ինչ արեց, որպեսզի իմ կարծիքով մեր հերահար համազարգային հրետանին չհարվածեն նավթամուղ գազամուղին, այո, ամեն ինչ արեց, բայց եւ գումարած եւ մի բան էլ շատ վտանգավոր բաներ արեց, երբ որ տասնյակ հազարավոր հայեր եւ ոչ միայն հայեր փորձում էին պատերազմի օրերին գալ կամավոր Հայաստան, հիշեք, Արագի մեջ ազգային ժողովում ընդունվեց օրենք վարսկանների վերաբերյալ, եւ որենք քրեորեն կպատժվեին, եթե գային Հայաստանի Հանրապետություն, ճիշտ է, եւ այդ օրենքը մի երկու-երեք օրվա մեջ քվեարկվեց, ընդունվեց, ինքնին ստորագրեց Արմեն Սարգսյանը, որտեւ ասում եմ, ես որքան որ ես գիտեմ, Ռուսաստան դաշտունից հազարավոր մարդիկ արդեն պատրաստ իգնատիվների մեջ նստած կամավոր գալիս են, որ իրենց նախնիկի հայրենիքը կամ իրենց քրիստոնյա եղբայրները հայրենիքը պաշտպանեն, ամեն ինչ արեց, որ իրենք չգան, եւ այդ գործի մեջ Արմեն Սարգսյան կոչության կենթանու արածը շատ մեծ է։ Ես նորից եմ ասում, այս մարդիկ, քանի որ անհավատ այն ժողովրդական լեզու ասած անհավատ քրդիշուն են, հա, բայց այն ճանապարհն ու այն մոտեցումները կյանքային իմաստն ու աշխարհին գալումը, որ իրանք ունեն, սրանց ապագա զավակները, էլ եմ ասում, սրանց ընտանիքները մանկապղծության եւ այլասերման մեջ է կորելու։ Մի մասը սատկելա թմրով միջոցի պերեդոզի տակ, մի մասը հարբեցող խաղամոլ, իրանց սերաշեղված, այլասերված, սրանց ընտանիքների ապագա սերունդները, եւ ես համոզված ասեմ, հիմա անեցքի պավ չեմ ասում, բայց մեր շատ ծնողներ, որոնց զավակները առ այսօր էլ հողին հանձնված չեն, հա, կան այդպիսիները, եվ չգիտեմ այդ ծնողները բոլորն անց, ովքեր որ պատասխանատու են իրենց զավակների զոհվելու, դիակները չբերելու, գերիներ, որոնք ընդեղ են այդ բռնությունների ենթարկելու համար, եւ եթե սրանց թվում է, որ այդ ծնողների նզովքը ընդամենը հեքիաթ է, իրենք խիստ սխալվում են, նորից եմ ասում, սրանց գալիք սերումները այլասերումների, այլանդակությունների, թմրամորությունների, ինքնասպանությունների, հա, ամենավերջին այլանդակությունների զոհերն են։ Սուկն ու ողբը 7 սերունդ սրանց ընտանիքներից անպակաս ալնելու, եթե իհարկե 7 սերունդ մնան, որտեղ անգամ սերունդ չեն ունենալու, ու ոչ միայն ինքը, հիշեք խոսքս, եթե իրենց թվում է, որ այս ամենի չուղակի խիստ առարկայական նյութական հարթության մեջ, այլ իրանք խիստ սխալվում են, դուք կտեսնեք, կգա սերունդներ եւ կտեսնեն սրանց ժառանգները որտեղ են, անժառանգ, այլասերված, թմբլամոլ, պորնեկության մեջ թաղված, հա, իրանց ու իրանց գալիք սերունդներ դրա մեջ, եթե սերունդները իհարկե 1-2 սերունդ կարող ունենա, բայց դրանից հետո էլ չեն ունենալու։ Դե դրա համար իրենք ամեն ինչ անում են, շտապում են, որ չմնան մարդիկ, որ այդ ամեն ինչը տեսնեն, արձանագրեն եւ խոսեն, եւ մի ատոմակայանի, մի սխալ բան, գործողություն, եւ չէդի թույլ տալ պետք չի, որովհետև սա իսկապես մեր գոյության խնդիրն է։ Այստեղ ամեն ինչ պետք է արվել, որ այս ատոմականի կապակցությունը չանցնի, որովհետև նորից եմ ասում, ատոմական չլնել եւ Տաուշի կողմերը մեր Հայաստան մտող գազամուղը պայթեցնել, որը մեծ հաշվով եւ Ադրբեջանցն է կարողանում, եւ Հայաստանի սորվա իշխանությունների վերաբերմունքը Վրաստանի իշխանությունը, թե Վրաստանի իշխանությունը ընտրություններում հաղթեցին, սկզբունքորեն այդ գազամուղը անդադ պայթելու է։ Իսկ մեր հոսանքի հիմնական երկու աղբյուր, Երևանի ՋԿ-ը եւ ատոմականը, տալիս են ընդհանուր արտադրության մոտ 80%, այսինքն Հայաստանը կոլապսի մեջ է հայտնվելու։ Պատեսեք նաեւ զուգար ինչ բան են անում, այս հարցակումը նաեւ հեցի Սամվել Կարապետյանի, այս էլ է, չէ՞, բանա երկաթուղիների մասին, հիմա երկաթուղինը լավ չի գործում, հիմա այդ են, այսինքն Այն որ Բայդենը ասել էր պիտի դիվերսիֆիկացնել Ռուսաստանի հետ բոլոր ոլորտները մեզանով, իրանք բաց ասել են, այսինքն փակում եք ստեղ Ռուսաստան ինչ որ ունի, մենք ձեզ տալիս ենք չտանջվելով մորթվելու հնարավորություն, չեք տանջվելու, այսինքն չտանջվել է, նշանակ ասենք 5 օր կբռնաբարեն ձեր աչքի առաջ ձեր երեխաներին, ամեն ինչ կավերեն, ոչինչ չասնեն, մի ամիս չեք տանջվել, 6-րդ օրը ձեզ կսպանեն, այդքան բան։
6-րդ տանջանքը կլինի, 7-րդ օրը չլինի, ամերիկան մեզ այդ տանջանքը, հիմա ոնց որ փորձարվում, ուրեմն գազայի հատվածում պաղեստինցիների նկատմամբ բանել, չէ՞, ցեղասպանությունն է։ Ամենացածուն օրինակը դա Ուկրաինայի օրինակն է, միջև հիմա ասում են հանուն պետության Ուկրաինայի, հանուն ինքնիշխանության, հանուն ազատության, հանուն անկախության եւ անկախ ինքնիշխան պետությունը հավասարեցրել են հողի, հետևում 1 միլիոն, բսկտված, արտագաղթած, ավիրված, բայց ինչ ինչ կենթանիներ շարունակում են կրկնել հանուն ինքնիշխանության։ Նույն ճակատագիրը սպառնում է մեզ, հանուն ձեր ինքնիշխանության, Հայաստանի Հանրապետությունից տարածքներ տվել են Ադրբեջանին, ոչ մի խոսք Բլինքենի Բայդենի շնորհավորանքի մեջ, առհասարակ ոչինչ չկա դրա մասին, ռազմագերիներ ոչ մի խոսք, Հայաստանը գրավել են ոչ մի խոսք, բարձունքները եկել նստել են թշնամին, ոչ մի խոսք չկա, բայց հանուն ձեր ինքնիշխանության պիտի ատոմակայանը փակեք, ինչու, որտեղ դա ռուսական բանն է, չէ՞, իրանց, եւ կբերենք մերը, բայց մեկը կողքից չի ասում, որ այդքան վատն է, ձեր ճուտը, որդը, Թուրքիան, ինչի՞ ռուսներին խնդրել, որ ատոմակայան կառուցեն։ Հարց։ Դեգեներատ դեբիլ են, չեն հասկանում, չեն հասկանում։ Ինչի ֆրանսիացիներին ճանապարեցին, ասեցին ձերը չեն կուզում։ Ընդ որում ֆրանսիան երկիր մոլորակի ամենաատոմացված երկիրն է, 80% հոսանքը արտադրում է ատոմականներով, բայց ռուսականը դա որտեղ ապահովա։ Եվ ընդ որում այնքան բան են ասում են կգնենք ձեզ մոտ, այն ինչը որ Աֆրիկայում ամերիկացիք փորձարկել են, սա երրորդ անգամ եմ ասում։ Այսինքն մեր գլխին մեկ ճագար են դարձում, այո, մասնագետի խոսքեր են փոխանցում։ Փորձարկել են տարիներ շարունակ եւ դա ձախողել է, բայց ոչինչ։ Մեկ անգամ եւս դա կփորձարկեմ, բայց այս անգամ ոչ թե մի հատ ինչ որ անապատային Աֆրիկայում, ինչ որ մի տարածքում, այլ կոնկրետ Հայաստանի Հանրապետությունում, բայց կարևոր մեր արևմտամետները ինչ կասեն, մենք ինքնիշխան ենք, մենք անկախ ենք, գրողիցոցը Արցախը, գրողիցոցը Հայաստանի Հանրապետության սահմանները, առավել եւս հայ ժողովուրդը։ Այդ fake արևմտամետները, որ պաշտպանում են Ամերիկային, հիմա իմ շուրջն էլ տենց բազմաթիվ անասուններ կան, որ ասում են Ամերիկան գալու է, բան։ Ամերիկան մեզ, իսկ ի՞նչն է խանգարում, որ օրինակ Ամերիկան բան փրկեր, օրինակ Արցախ, ինչ որ մի կերպ արձագանքեր, զենք ուղարկեր, իրա նպատակը տարածքը ամբողջովին պիտի տրվի Ադրբեջանին, ինչ փրկեր, ինչ մասնախոսքեր, ի՞նչն էր խանգարում ՆԱՏՕ-ի մեջ էր Թուրքիան, իրա ՆԱՏՕ-ի երկիրը, ասում է ես եմ ավիրել, ես եմ գրավել, եւ ի՞նչ դատապարտո խոսքեր եք դուք լսել ձեր պաշտպանած Ամերիկայից, չկա դες, ի՞նչ եք լսել դուք, իհարկե չլի, չլինեն, իհարկե մեր ընդդիմությունը կաշկանդված է, սա մասին չի խոսի, հա, այդ կարևոր բան եք ասում, որտեվ ոչ թե գերակա աշխարհի ամենաբանը դա հայրենիքն է, այլ չգիտեմ ինչ-ինչ հարցեր է։ Նստեք, ուրախացեք, Կանադայի մի հատ արտգործնախարարություն հայտարարություն է տարածել, գիտեք չէ, ամբողջ գիշեր քրտինքի մեջ կորել էր Ալիևը, սարսափից վախից չէր քնում, իմացա։ Հա, ասում են գիշերամեծությամբ է տարածվում այդ հայտարարությունները, այսպիսի հայտարարություններ են անում իրենց կողմից։ Օրինակ ֆրանսիական գաղութներ կան, չէ՞, Աֆրիկայում։ Օրինակ Ադրբեջանը հիմա օժանդակում է այդ գաղութները ապա գաղութացելու պայքարին։ Ադրբեջանը վախից Ալիևը Ֆրանսիային հակազդելու ձևա գտել, վախից օգնում է աֆրիկական այն երկրներին, որոնք ֆրանսիական գաղութ են եւ ուզում են ազատագրվել, ասում են դեզ ինչա պետք, փող, մասնագետ, կրակող տղեր, զենք, զինամթեր, տալիս եմ Ֆրանսիան ովա։ Բարոն Ապետյան, եթե մեկը իրեն ասում ավելավ այս թուրքի շուն լինե, մեկը ինքը իրա մասին իշտ է, բայց թուրքը իրան շան կարգավիճակ կտա, չէ, ի՞նչ բան եմ ասում, հիշում եք Շիրինյանն ասեց ավելավ այս թուրքի շուն եմ, հիմա կամ երիտասարդ կամ նախկին երիտասարդ Հայկ Սուքյասյան անունով իբր քաղաքագետ է, սա այդ նրա հետևորդներից է Շիրինյանի, ասելա, չի բացառում Վարդանյան ադրբեջանական գործակալ, այս սրիկայի խոսքերը։ Այս այդ կուսակցության կարծեմ փոխնախագահն է, չեմ ասում։ Թուրքի շան այս մարդը ի՞նչն է ուրեմն, եթե նա թուրքի շունը, սա ի՞նչ է։ Դուք անպայման ուզում եք, որ ես եթեով խիստ բառեր ասեմ։ Չէ, կարող եք մեղ բառեր։ Ես չեմ կարող մեղ բառեր, որովհետև այդ մարդը, նախ այդ մարդը սենց է, այսի բեզաչոտնի մարդա, անհաշվետու։ Ուրեմն մարդը, հայ, մարդը բանտում նստած է, խոսքը Ռուբեն Վարդանյանի մասն է, մարդը բանտում նստած է, չէ՞, այսինքն նեղության մեջ է, զերկանքների, ուրեմն կտանքների, հա, կյանքը մազից կախված վիճակը, ասենք այդ երիտասարդը, ասես այդ դեգեներատ դեբիլ, դու խոսում ես մեկի մասին, նախ բան ես ասում, գործակալ չէ, վիրավորականը, նախ դեմ ասա,
Այդ մարդը ստեղ ունի Հայաստան, որ քեզ պատասխանի։ Ու դու գիտես չէ՞ որ այդ մարդը չի կարող քեզ պատասխանել։ Այսինքն սրանք այն հայտնի Շերխանի կողքը, Շերխանի կողքը այն շակալները ո՞նց էին պատտվում։ Էս դու շակալներն են։ Բա թող ստեղ լներ, թող ասել, որ պատասխանը ստանար։ Չի կարա պատասխանի քեզ։ Բա դու քեզ քեզ դու նույնիսկ տեսականորեն դու հիմնավորում ես, որ դա իրոք է տեսա, տեսականորեն։ Ռուբեն Վարդանյանը ստեղ կլինի, հիմա նեղության մեջ է։ Հրապարակավ ասա Ռուբեն Վարդանյան, դու քեզ եք։ Եթե ես սխալ եմ, պատասխանեք։ Հարամարդ են կտանքների մեջ, այ, իսկ դու ինձ դու ստիպում ես ասել, այ պոռնեկորթի։ Դուք նման կեցված, որ դրսևորում եք, դուք ձեզ տղա եք զգում, հա տղամարդ եք զգում դուք։ Բա ուր էր դու, ասենք Ռուբեն Վարդանյան, որ գնաց կամավոր գնաց Ղարաբաղ, դու ուր էր օրինակ։ Պատերազմից հետո Նիկոլը եւ իր թիմը վախեցել են գնալ, մի մարդ է գնացել, աշխատանքից ազատեցին, ճիշտ է, Արշակ Կարապետյանին։ Ոչ մեկ չի գնացել, Ռուբեն Վարդանյանը երբ գնաց, պատերազմից հետո, ճիշտ է։ Մեծ-մեծ էին խոսում, ասում էին քաղաքացիություն ունի Ռուսաստանի դրամալ, դրեց մի կողմ, որ հետո չշահարկեիք, ասեիք քաղաքացիություն, ճիշտ է։ Դա էլ դրեց մի կողմ, որ հետո չասեիք, որովհետև այնտեղի բաներ սովի մեջ։ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից հետո 2 ամիս հետո շրջափակեցին Լաչինի կամուրջը, փակեցին, ճիշտ է։ Այդ մարդը որտեղ էր, կարող էր չէ դուրս գալ։ Գնաց քիսելու իր հայրենակիցների, արունակիցների այդ օրը։ Իրա վերջին ինչ ուներ, չուներ, այնտեղ ամենօրյա հաց է բացել հատուկ տեղեր ու մարդկանց բաժանել, օգնել, մնացել արցախցիների կողքը։ Եվ այսօր ինչ որ մարդիկ նստած, ինչ որ անպատվում են Բակո Սահակյանին, Արկադի Ղուկասյանին, դե ինչ ասեմ, այդտեղ բան բարեր էլ չկան։ Նախկինների համեմատ Հայաստանի Հանրապետությունը հիմա ավելի ժողովրդավար է, ոչ ավել, ոչ պակաս, Արամ Վազգեն Սարգսյանի ես ինչն էր, Արամ Սարգսյանն ասել, ժողովրդավար։ Արամ Սարգսյան օրինակ մոռացել է հապկի վերաբերյալ 2001 թվին, որ վարչապետ էր, ինչ ձոներ էր, հա, առանց հապկի, առանց Ռուսաստանի, եթե Հայաստանի Ադրբեջանի սահմանից գնա, Հայաստանի Թուրքիայի սահմանից գնա, դուք հասկանում եք, ով է պահելու այդ սահմանը, բա որ հանկարծ ագրեսիա արեցին, միայն Ռուսաստանը, հապկի անդամենք միայն հապկը, հիվ էսօր ես մարդը գլխի վար շուռ եկե։ Ասես, այսինքն դու այն ժամանակ երկրի վարչապետ ես եղել, հա, այսինքն դու այդտեղ սխալներ ես արել, եթե հիմա ճիշտ ես, ուրեմն այն ժամանակ գլխի վար սխալներ ես չի արել, բայց սխալներ գինով դիտա պատասխանը, իսկ իրականում դու այն ժամանակ ճիշտ էր, ուղղակի հիմա գին են տվել, հիմա գին են տվել, հասկացավ քյուրի մոտիցիոնը, հիմա գին են տվել, ցանոք սրտի, այդպես, հիմա տեսեք, հենց որ մի ինչ որ միջոցառում, ինչ որ մի բան է լինում, երեք սրբազան պայքարը կամ չգիտեմ ինչ որ ձայներ, հա իմիջանը սամասնել եմ ուզում խոսել, խոսեք կարճ, իհարկե ժամանակ չունենք այլևս, երբ որ ասում էին բան, խմբեր են եկել, ինչ Ռուսաստանից արձագանքեցին էլի, որ այստեղ փորձում էին Հայաստանում, չգիտեմ, հեղաշրջում անել, ինչ անել, այդ մոտապես նման է իմ գաղտնալսմանը, որ ես տունը նստած 2018 թվին լսել եմ Շվեյցարիայից Երևան ԱՑ-ի տնօրենի փակ հեռախոսով, Փաշյան Նիկոլի փակ հեռախոսի ձայնագրությունը, այդ քիչ է լսել եմ ու տարածել եմ, դու ինչ ասել, ցնդած չեք, դուք այդ հատուկ տեխնիկական միջոցներ, ձեր փակ հեռախոսները, մասնագետներ, ծրագրեր, հա, իսկ դա պետություններ են տենց բանանում, օրինակ Միացյալ Նահանգները կարա լսի ժամանակին Անգելա Մերկել վարչապետ կա, չէ՞, Գերմանիայում, օրինակ իր հեռախոսը ԱՄՆ-ի ռազմաբազայում լսում էին, Գերմանիայում գտնվող, ու լավ էին անում, ասում էին Գերմանիան մեր վասալ երկինակ, ուզենք լսենք, ուզենք չենք լսի, հիմա այս խելոքները ինձ որ ասում էին դու լսում ես, չէ, այդ նույնը ոնց որ ասեն այս 7 հոգին, էլ պատկերացրու ես ռուսները իշխանապողություն են ուզում անեն, ցանկացած երկրում իշխանապողությունը սովորաբար այդ կարգի անում է ԱՄՆ-ը եւ իր դաշնակիցները, ռուսները ուզում են անեն, էլ ձև չեն գտել, ստեղից տղերք են տանում այնտեղ, տանում են, պարապաստում են, այդ պարապասներն են, ոնց որ ասենք ես հիմա ես մի բաժակ ջուրը հաղորդման սկզբից մինչև վերջ խմեցի, այդքան է, ասենք 2 ամիս պարապեցին, արդեն ռեմբոյ են, գալիս են ստեղ, արդեն կարան Նիկոլ Փաշինյանին բանան են, տապալ են, 7 հոգի, 10 հոգի, պատկերացնում ես ծանր տեխնիկայով, ուրեմն շենքերի գրավումով, դու ապուշ չեք արա դուք, երեկ էլ մի դեգեներատ կա, էսի իր վրա լուրջ հոտվածներ ա վերցնում, հանձնաժողովի նախագահ, փոխնախագահ իրավաբանի, թե
Պետրոսի հյուրն էր։ Այս անձը, բանա, սենց հաստատ, ասում է, հա, իմ կարծիքով այդ ռուսական հատուկ ծառայություններն են կազմակերպված լուրջ-լուրջ դեմքով։ Մեկը սա է հոդու, ապուշ չէ սա։ Այդ որ բեզաչոտի սենց խոսում ես, ոսը Ռուսաստանը կոպիտ ասած ժամանակը չի, որ գալու է ձեր ամեն մեկի սենց անհաշվետու ասածները առանց հիմնավոր։ Դու որ մեղադրում ես, ասենք Ռուսաստանի հատուկ ծառայություն, այո, իրանք իմացել են, որտեղ Պոլիգրաֆով անցել են, դու պատկերացնում ես Ռուսաստանի հատուկ ծառայությունները մարդ են հավաքագրում, այդ մարդիկ սարքերով անցնում են, հոգեբանների մոտով անցնում են, մեկը թարսիպես պատրաստում է, այդ մի 4-5 հոգուց երկուսը ասում են չէ ախպեր, մենք Հայաստանում իշխանապողություն չենք անի, մենք գալիս ենք Հայաստան, թույլ տվեք մեզ գանք, և ճիշտը Նիկոլնա, այդ Ռուսաստանում մասնակեր չկա, այս ապուշները կինո են նայել, կինո չեն նայել, ուրաց են եղել, աշկի սրանք բանի իրա կոլեկտիվ ուրչող թրչող հոգեվիճակով ասել են լավ, հիմա ինչ անենք, հիշում ես Ալբերտ Բազյանին մի քանի տղերք են ձերբակալեցին, ինձ բաց են թողել, չէ, Ալբերտ Բազյանը կազմակերպում էր բանի, հիմա ինչ անում, իրա շողքից էլ է վախենում դրա մասին ասում են, ամերիկայից պատվիրելա պամպերսների բանը, զրահով պատված պամպերսներ նաև։ Բայց ինչով ասել, որ երկու ամիս ամնաց, ինչ-որ մեկ ասել է։ Դի ինչ իմանաս, երևել է, երևել է, ես մարդիկ իրանց, ես մարդիկ իրանց շողքից, չէ, հասկանում եք, չէ, վախը մեծ աչկեր ունի, մեծ ականջներ, մեծ գլուխ, այդ վախ մարդում ես, որ մտնում է, այդ վախ շատ ահավոր է, իդեպ ասեմ, մարդ իրանց շողքից էլ է, որ քայլում աստվել է, ասում է, այսա, կողքից եկան, այսա ինձ կխփեն։ Երբ որ նայում ես տասնյակ մարդիկ սրանք իրա բանով շրջապատով, թիկնախմբով, բանով, այս մարդ չգիտի, որ այդ հարյուրավոր, հազարավոր մարդիկ, որ քեզ թիկնախմբ են եւ այլն, հա, ինքը մտածում է, որ այդ բոլոր իրան հավատարիմ են, ինքը հարվածը թիկունքից հաստանալու, ինքը չի հասկանում։ Հայաստանը միշտ այդպես է ասել։ Մեկ թիկունքից հաստանալու։ Երրորդ օրը ամեն ինչ ավարտվում է։ Հա, այդպես է։ Դուք էլ շատ երկար ասի, 3 օր։ Բարև ձեզ։ 1-2 կամ գործի տեղն հաստանալու, կամ գործի տեղը կամ տունը, այդքան բան, հա, ծմերուկը բերեք, ինչի տեղեր ասեցի, կարող եք չի ասել, այդքանը